առաջ Նիդերլանդների խորհրդարանը ձայների ճնշող մեծամասնությամբ ընդունեց բանաձև, որով պահանջում է ճնշումներ գործադրել Ադրբեջանի վրա հայ ռազմագերիներին եւ քաղաքացիական անձանց ազատ արձակելու համար։ Բանաձևում հեղինակները հստակ արձանագրել էին. Ժնևյան կոնվենցիան գերիների հետ վարվելակերպի վերաբերյալ պարտավորեցնում է Հայաստանին եւ Ադրբեջանին ազատ արձակել գերիներին ռազմական գործողությունների ավարտից անմիջապես հետո։ Սակայն Ադրբեջանը համառորեն հրաժարվում է կատարել իր պարտավորությունը։ Դեռ ավելին, Բաքուն շարունակում է շինծում մեղադրանքներ առաջադրել, ներկայացնելով հայ ռազմագերիներին որպես ահաբեկիչներ։ Բանաձևի արդյունավետության եւ դրան հաջորդող ընթացքի Նիդերլանդներում առաջիկայում սպասվող նման նախաձեռնությունների եւ այս հարցերում հայ համայնքի դերակատարության մասին այսօր կզրուցենք Նիդերլանդներում հայկական կազմակերպությունների ֆեդերացիայի նախագահ Մաթո Հախվերդյանի հետ։ Բարև ձեզ, պարոն Հախվերդյան։ Նիդերլանդների խորհրդարանը պահանջել է անմիջապես ազատ արձակել Ադրբեջանում պահվող հայ ռազմագերիներին։ Ինչ է իրենից ենթադրում այս նոր բանաձևը, որոնք են լինելու հետագա քայլերը։ Առաջարակ մենք արդեն երկար տարիներ որ խորհրդարանի հետ համատեղ աշխատում ենք եւ այդ ուղղակի կապերի միջոցով կարողանում ենք իրենց տեղեկություններ տրամադրել իրադարձությունների մասին եւ խնդրել նրանցից, եթե հնարավոր է ինչ-որ բանաձևով կամ հարցադրումներով հանդես գան, որպեսզի կառավարությունը կարողանա հետապնդի այդ հարցերը։ Նույնպես Հոլանդիայի խորհրդարանը անցած քանի ամիսների ընթացքում, այսինքն 44 օրյա պատերազմի սկզբից մինչև հիմա արդեն ընդունել է 15 բանաձև տարբեր հարցերով, եւ վերջի բանաձևը դա վերաբերում էր ռազմագերիների վերադարձին, որտեղ կոչ է արվում Եվրոխորհրդին, այսինքն խնդրվում է կամ դիմում են նախարարին, որպեսզի նախարարը կոչ անի Եվրոխորհրդին ռազմագերիների անհապաղ վերադարձի, ոչ միայն ռազմագերիների, այլ ռազմագերիների եւ ծերպակալված քաղաքացիների եւ պատանների անհապաղ վերադարձի ազատելու եւ հայրենադարձելու խնդիրը։ Այնպես որ այս հարցով իհարկե մենք, բացի որպես Հոլանդահայ կազմակերպությունների ֆեդերացիա, որը անկախ կազմակերպությունը եւ որևէ կուսակցության կամ քաղաքական հոսանքի հետ կապ չունի, երկար տարիներ արդեն այս սպառում ենք լոբիստական աշխատանքով կամ իրենց տրամադրելով հիմնականում տեղեկություններ, եւ այդ տեղեկությունների հիման վրա նրանք կարողանում են կողմնորոշվել եւ իրենց մի կերպ էլ ուղղորդում ենք, որպեսզի կարողանան բանաձևեր կամ հարցադրումներ անեն կառավարությանը ստիպեն դեպի այդ ուղղությամբ աշխատել։ Հիմա տեսեք, Հոլանդիայի կառավարությունը իհարկե մի կողմից իրեն փորձում է ծածկել Եվրոպական Միության ընդհանուր քաղաքականության վարակույրի հետև, իրենց հիմնականում մտածելու ձևն այդպես է, թե մենք պետք է միասնապար հանդես գանք, եւ ամեն անգամ, երբ որ այսպիսի հարցեր են առաջանում, ասում են մենք կբարձրացնենք դա Եվրոխորհրդում եւ այնտեղ միասնապար որոշում կընդունենք։ Նույնիսկ անցած նախորդ բանաձևը, որ վերաբերում էր Հայաստանի տարածքային ամբողջականության վերականգմանը եւ Ադրբեջանի զորքերի դուրս բերելուն, եւ նշվել էր նույնիսկ Մակրոնի հայտարարությունը, նորից էլի նախարարը եւ այդպես էլ ասաց, որ մենք Եվրոպական շրջանակում ենք ընդունելու այս որոշումները եւ ցանկանում ենք, որ միասնական լինի մեր որոշումը։ Եվ դա իհարկե մի կողմից խանգարում է ամբողջ ընթացքը, բայց մյուս կողմից թեկուզ սա բավական ճնշում է գործադրում Ադրբեջանի վրա, որպեսզի իրենք սկան, որ կան երկրներ, որոնք չեն ընդունում իրենց վարած քաղաքականությունը, եւ դա մեր կարծիքով բավական դրական է հարցի լուծման ուղղությամբ գոնե Նիդերլանդների դիրքորոշումը։
Պարոն Հախվերդյան, ինչպես նշեցիք, նախորդ տարվա Արցախյան պատերազմից հետո Նիդերլանդները բավականին ակտիվ է եղել, ընդունել է Ադրբեջանի գործողությունները դատապարտող մոտ 15 բանաձև։ Ինչ արդյունք են տվել այդ բանաձևերը, ինչպես են այդտեղ հետամուտ լինում նման բանաձևերի ընդունմանը հաջորդող գործընթացին։ Այնտեղ եղել են տարբեր բնույթի բանաձևեր, Ադրբեջանի ագրեսիան դատապարտող մարդասիրական օգնություն ցուցաբերելու համար, Ադրբեջանի և Թուրքիայի նկատմամբ պատժամիջոցներ կիրառելու վերաբերյալ, այնպես որ բավական տարբեր բնույթների բանաձևեր են եղել, և իհարկե ամեն բանաձևը, երբ որ ներկայացվում է, պահանջվում է, որ կառավարությունը պատասխանատու լինի այդ բանաձևի իրագործման հետ, եթե ընդունվում է բանաձևը, և կարող եմ ասեմ, որ հիմնականում բանաձևերն ընդունվել են ճնշող մեծամասնության կողմից խորհրդարանում, այնպես որ խորհրդարանը այդ ուղղությամբ նույն գծի վրա է եղել, կան մի փոքր խմբակցություն կա, որտեղ հիմնականում թուրք մարոկացիներն, և դրանք այդ թուրքական լոբին կամ իրենց կողմը խորհրդարանում դրանք երբեմն դեմ են քվեարկում ներողություն։ Իսկ վերջին բանաձևը նույնիսկ միաձայն են դուվել, և դա շատ հետաքրքիր էր մեզ համար, որ այս հարցում նույնիսկ այդ խմբակցությունը կողմ քվեարկեց։ Նիդերլանդները երեք երկրներից մեկն էր, որը Ֆրանսիայի և Լյուքսեմբուրգի հետ հստակորեն արձագանքեց պատերազմին, դատապարտելով ադրբեջանական ագրեսիան։ Ըստ ձեզ, ինչով է պայմանավորված Նիդերլանդների նման հստակ դիրքորոշումը։ Գիտեք, դա տարբեր պատճառներ ունի, իհարկե աշխատանքը շատ կարևոր է, և թե մեր, և թե ասենք մենք միաժամանակ և դիվանագիտական այստեղ պատվիրակության հետ, հատկապես տեսմանի հետ միատեղ աշխատում ենք, և նա էլ բավական ակտիվ այս գործում, պետք է դա նշեմ ես, որ և միասնաբար կարողանում ենք հասնենք այս արդյունքների, և դա մեզ համար գոհացուցիչ է այն իմաստով, որ ամենայն դեպս բարձրաձայնվում են այս հարցերը, և Հոլանդիայի թեկուզ ասենք խորհրդարանը կողմը, այսինքն մեզ ավելի մոտ որոշումներ են ընդունում։ Պարոն Հախվերդյան, ինչ լոբիստական աշխատանք են տանում թուրքական ադրբեջանական համայնքների ներկայացուցիչները այդտեղ, որքանով են ակտիվ ու ազդեցիկ հակաադրբեջանական նախաձեռնություններին հակադարձելու հարցում։ Թուրքական իհարկե համայնքը բավական մեծ է այստեղ, և իրենք մի քանի տարի առաջ կազմել են մի կուսակցություն, որ դենք է անվանվում, և այդ դենքի մեջ, այսինքն իրենք երեք պատգամավոր ունեն խորհրդարանում, և իրենք պաշտպանում են հիմնականում թուրքական գիծը, թուրքական կառավարության քաղաքականությունը, բայց մյուս հարցերում իրենք ունեն իրենց կողմնորոշումը, ավելի շատ հասարակական հարցերում այդպես իրենք ունեն իրենց դիրքորոշումը այդ հարցերի վերաբերյալ, դա արդեն իրենց ուղղակի կապն է, բայց մյուս խմբակցությունների վրա նրանք այդպիսի հաստատություն չունեն, որտեղ բոլորն էլ գիտեն, թե շատեր որոշ խմբակցություններ կան, որ նրանց ասում են ձեր տեղն ավելի ճիշտ է գնաք Անկարայում, այնտեղի խորհրդարանը ներկայացնեք, քան այստեղ, բայց ամենայն դեպս պետք է նրանց բավական լուրջ վերցնենք, այստեղ իհարկե ադրբեջանական լոբի էլ կա, այսինքն ադրբեջանական խմբակցություն էլ կա, որ իրենք ավելի շատ իրենց նավթի դոլարներով և այդպիսի միջոցներով ինչ-որ աշխատանքներ են տանում, բայց դա աշխատանքները հիմնականում, ասենք այստեղ կոռուպցիոն գործերով սպահվելն է կամ կաշառելն է սրան նրան, երբեմն որոշ վերջի ժամանակները հայտնաբերվել են այդպես ցուցափեղկեր, որ Հայաստանը պետք է ականավորված տեղերի քարտեզները դրամատրի Ադրբեջանին կամ հրավիրում են մարդկանց, որպեսզի գնան Ադրբեջան որպես զբոսաշրջիկ և այցելեն Շուշին, և այդպիսի բաներ,
Բայց դա այդքան մեծ ասենսություն չունի, ստվում է քաղաքական կարևոր որոշումների համար, և կարող եմ ասեմ, որ ինչքան տեղյակ եմ, Ադրբեջանը կողք չի այս Հոլանդիայի այս վարվելակերպից, և կողոքել են, և ինչքան գիտեմ, նրանք պատրաստում են նույնիսկ Հոլանդիայի դեմ ինչ-որ բանաձևեր իրենց խորհրդարանում ընդունեն։ Պարոն Հախվերդյան, ինչ նոր նախաձեռնությունների սպասենք առաջիկայում։ Ընդհանրապես ինչ ունենք Հայաստան-Նիդերլանդներ օրակարգում, հատկապես հիմա, երբ Հայաստանը պատրաստվում է ձևավորել նոր կառավարություն։ Այստեղ հայերը իհարկե արդեն մի քանի տասնյակ տարիներ որ շատ ակտիվ են։ Իհարկե գիտեք, պատերազմից հետո եղել են տարբեր խմբեր կամ հիմնականում դաշնակցության կողմից այդպես կառավարության դեմ կամ իշխանության դեմ, ինչ-որ ցույցեր, ինչպես Երևանում, այնպես տարբեր համայնքներում, այստեղ էլ մի քանի անգամ այդպիսի բաներ տեղի են ունեցել, բայց հիմնականում ժողովուրդը հակվածը լինել Հայաստանի կողքին։ Գիտեք, հիմա համենայն դեպս, եթե Հայաստանի ժողովուրդն ինչ-որ բան որոշում և այնտեղ ձևավորվում է իշխանություն, և այդ իշխանությունը ժողովրդավարականը, իհարկե դա ողջունելի է, և հույսով եմ, որ հարաբերություններն ավելի կընդլայնվեն, և հայկական Հայաստանի իշխանությունները կարողանան լուծել բոլոր այդ կնշրոտ խնդիրները, և կարողանանք միասնապար ավելի զարգացնենք Հայաստանը։ Այսինքն մենք եղել ենք միշտ, այսինքն Հայաստանի կողքին, և ցանկանում ենք, որ Հայաստանում լինի զարգացում, ժողովուրդը ավելի բարեկեցիկ լինի, և եթե ինչ-որ մի կերպ հնարավոր է Հայաստանին օգնել, պատրաստակամությունը կա մեզ մոտ։ Գիտեք, հիմա մենք այդպես համաշխարհային մի հատ շարժում է ստեղծվել, բողոքի շարժում, այդպես է կոչվում, տարբեր քաղաքներում կազմակերպում են ցույցեր և այլը, և մենք համագործակցում ենք նրանց հետ, և միասնապար ինչ-որ ակցիաներ ենք նախատեսում։ Հիմա հիմնականում ներկա դրությամբ խնդիրը Բաքվում տեղի ունեցող այդ եվրոխաղերի, եվրո 2020-ի խաղերն են, և վերջին փուլը, որ պետք է, այսինքն այս փուլը, որ պետք է տեղի ունենա հուլիսի 3-ին, դրա կապակցությամբ ինչ-որ աշխատանքներ են տարվում մեզ մոտ, որպեսզի կարողանանք կամ բողոքենք դրա դեմ, կամ համոզենք, որպեսզի հոլանդական կողմից, համենայն դեպս, եթե հոլանդիան այդ խաղերի կողմը լինի, այդ խաղերից մեր քառորդ վերջնական եզրափակիչի մեջ խաղա, գոնա այստեղից պաշտոնական պատվիրակություն չգնա Բաքու, և այդպեսի այնինչ հնարավոր է, գիտեք, նա կարևոր դա է, որ հետևել իրենց, այսինքն խորհրդարանի օրակարգը, կառավարության օրակարգը, և ճիշտ ժամանակին հանդես գալ, և իրենց տեղեկացնել իրականությունը, և խնդրել նրանցից, եթե կարելի է ինչ-որ աշխատանքներ կատարել։ Հիմա ներկա դրությամբ դա է, իսկ մնացած հարցերը իհարկե ռազմակերիների հարցը մնում է օրակարգի մեջ, և դա նորից էլ առաջ են քաշելու, և խնդրելու ենք ինչքան կարելի է այդ ուղղությամբ աշխատանքներ տարվեն։ Շնորհակալ եմ, պարոն Հախվերդյան, հաջողություն։ Ես էլ շնորհակալ եմ հարցազրույցի համար, և ցանկանում եմ հաջողություն հայ ժողովրդին, Հայաստանի խորհրդարանի այս նոր կազմով, հույսով եմ, որ դա կլինի որոշ չափ համերաշխություն, խաղաղություն, և կարողանանք նորից մենք վերելք, և բարեկեցություն ստեղծենք Հայաստանի համար։